Բացահայտվել է Ադրբեջանի հետ առնչվող լոնդոնյան մի PR ֆիրմայի Apollo Strategic Communications-ի հակահայկական գործունեությունը։ Նրանք ամերիկյան մի շարք խմբագիրների գրություն են ուղարկել, առաջարկելով հոդվածներ գրել ԱՄՆ-ի Հայ Դատի հանձնախմբի դեմ։ Եթե կարճ, Հայ Դատին մեղսագրում են պրոռուսական ուժերի հետ համագործակցություն, որի նպատակը աշխատելն է Հայաստանի ազգային շահերի դեմ, TRIPP եւ այլն։ Խմբագիրներին ասել են, եթե չեք հավատում, ձեզ կապենք հայտնի մարդկանց հետ, նրանք կբացատրեն։ Այդ մարդկանցից մեկը, Կարո Փայլանը, հրապարակավ տարանջատվել է լոնդոնցիներից։ Հայ Դատի գործունեությունը Ամերիկայում ես չէ որ պիտի գնահատեմ, թեպետ կարող եմ, ավելի հետաքրքիր հարցեր կան։ Հարուստ Սասունյանը եւ այլք կարծում են, որ առկա է օտարերկրյա գործակալների մասին ամերիկյան օրենսդրության խախտում բրիտանական ընկերության կողմից։ Հաջորդը, եթե լոնդոնյան ֆիրման տենց բաց ճակատով մեր ջատագովն է, ապա ինչու է գրության բացահայտումից հետո իրեն անհետացրել, ապա ակտիվացրել է X-ի օգտահաշիվը։ Հայ Դատը պահանջում է հայտնել պատվիրատուի անունը։ Մի հարց էլ ես ունեմ ռետորական։ Եթե գործը գնում է դեպի խաղաղություն, արցախցիների վերադարձի թեմա չկա, ինչու է մյուս թուրքական կողմը պայքարում հայկական սփյուռքի ամենաազդեցիկ լոբբիստական կառույցի դեմ։